Ողջույն, բարի Զատիկ ձեզ։ Այսօր մի քանի կրոնների գլխավոր տոնն է, որը հույները անվանում են Անաստասիոս, հրեաները Փեսախ, հայերը Զատիկ։ Ինչ են տոնում մարդկությունը այսօր։ Հրեաները տոնում են եգիպտական ստրկությունից ազատվելու Փեսախ օրը, եւ Փեսախ նշանակում է Աստծո գառ։ Հրեաները, անվանելով այն Անաստասիոս, նկատի ունեն Քրիստոսի խաչելության համբարձման տոնը։ Իսկ ինչու Զատիկ։ 18-րդ դարի կեսին ֆրանսիացի գրող Վոլտերը հրապարակեց Զատիկ կամ Բաբելոնյան մի պատմվածք, որը զարմանալիորեն համընկնում է Զատիկ, մեզ համար այդքան հասկանալի բառի հետ։ Ինչ է Զատիկը։ Զատիկը շատ ավելի հին է, քան եւ հրեական Փեսախը եւ հունական Անաստասիոսը։ Դա զատման տոն է, ձմռան եւ գարնան վերջնական բաժանման, խավարի եւ լույսի, չարիքի եւ բարի միջեւ ընտրության եւ զատելու օր է։ Սա շատ ավելի հին է, քան բոլոր կրոնները, որտեղ չարիքն ու բարին հին են եւ հավերժ։ Զատիկի օրը զատենք եւ ճիշտ ընտրենք բարին։ Բարի Զատիկ։